Եթերում առողջության դպրոցն է, ես Գայանեն եմ, այսօր առաջարկում եմ դիտել։ Գրիպը նահանջում է, բայց այն նորից կարող է գլուխ բարձրացնել, ինչ անել։ Հրաշք պահեր, որ պարգևում է մարդու պատկաբերության կենտրոնը զույգերին, ովքեր չեն կարողանում երեխա ունենալ։ Լավագույն միջոցազի դեմ, մեծերի և փոքրիկների համար։ 1-2-3 Full Fast. Ձերնի արելու բացառիկ միջոցը։ Հարցրեք դեղատներում։ Արդեն նաև մասնակից եսքով։ Անակնկալ ձեղչեր Berlin Optik խանութների կողմից։ Անվճար ստուգեք ձեր տեսողությունը և ստացեք ձեր տեսողության համարներին համապատասխան ձեղչեր։ Հաղորդումը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Ասում են գրիպը բուժելու դեպքում տևում է 7 օր, իսկ չբուժելու դեպքում ընդամենը 1 շաբաթ։ Բոլորովին վերջերս մեր հայրենակիցներին անհանգստացրած գրիպը կարող էր բուժվել ընդամենը 7 օրվա ընթացքում։ Իհարկե ոչ։ Քանի որ մեր հայրենակիցները ցանկացած սուր շնչառական վարակ վերագրում են գրիպի, իսկ ցանկացած հիվանդություն, ինչպես գիտեք, տևում է որոշակի ժամանակահատված և պահանջում է որոշակի բուժում։ Գրիպը լայնորեն տարածված վիրուսային հիվանդություն է, որ նախտահարում է շնչառական ուղիների լորձաթաղանթը։ Գրիպի հարուցիչները A և B տիպի վիրուսներն են, որոնք լավ պահպանվում են սառը պայմաններում, իսկ տաք պայմաններում արագ ոչնչանում։ Գրիպի վիրուսն ընկնում է վերին շնչառական ուղիներ, քայքայում և թեփոտում է լորձաթաղանթի վերին շերտի բջիջները։ Շնչելիս, խոսելիս, հազալիս և փրշտալիս վիրուս պարունակող թեփոտված բջիջները պոկվում են և վարակում շրջապատողներին։ Մասնագետները պնդում են, որ գրիպը նահանջել է։ Այո, իհարկե գրիպը նահանջել է, քանի որ եղանակը տաքացել է։ Բայց հաշվի առնելով, որ գրիպով հիվանդանում են տարվա բոլոր եղանակներին և բոլոր տարիքի մարդիկ, հարկ եմ համարում ևս մեկ անգամ անդրադառնալ գրիպին։ Այս անգամ ես այցելել եմ Արաբկիր բժշկական համալիր։ Այս տարի մենք ԶԶՏ միասին եղանք գրիպի հերթական բռնկումի, հա, երևի թե նույնիսկ նման էր այս կամաշտանի համաճարակի այս հիվանդացության աճը, և իհարկե այսօր մենք ինչ որ տեսնում ենք, դա այն է, որ գրիպի վիրուսը այս կամաշտանի նահանջում է, և երևի թե նախորդ շաբաթների հետ համեմատած վերջին շաբաթվա ընթացքում դիմումները ևս այս կամաշտանի կրճատվել են, իհարկե ոչ բոլորովին, բայց առնվազն կա կրճատման միտում։ Գրիպ հասկացությունը շատ ավելի հաճախ է կիրառվում, քան նա համապատասխանում է իրականությանը, որովհետև գրիպը դա միայն մեկ վիրուսի անուն է, իսկ այդ շնչառական վիրուսների քանակը շատ ավելի մեծ է, և կան վիրուսներ, որոնք նույնիսկ շատ ճախակի շատ ավելի են տարածված, քան գրիպի վիրուսը, բայց ինչևէ, ելնելով պատմական ավանդույթներից, երևի թե այս տարբեր տեսակի շնչառական պաթոլոգիաները սովոր են ժողովուրդը սովոր է մարդիկ կոչել գրիպ։ Գրիպը այդ վիրուսներից մեկն է, իհարկե ինքը ունի իր տարատեսակները, և այդ տարատեսակների մասին արդեն ոչ մասնագետներն է շատ ավելի շատ լսել են, ինչ որ պայմանականորեն կոչվում է խոզի գրիպ, թռչնի գրիպ, դա գրիպի ելնելով իր հիմնական բնութագրերի որոշակի տեսակներն են, հա, որնելով երկրով նրկան երկու նյութ, հաղթարիչ նյութեր, և դրանց տարատեսակներով էշով, այչով կամ էնով, լսում եք H1N1, H1N1, նրա տարբերակներով կան տարբեր համաններով կան նրան տարատեսակները։ Եվ իհարկե կա գրիպի տեսակներ, որոնք մենք սովորաբար անվանում են A-տեսակի և B-տեսակի գրիպերը։ Այս տարվա առանձնատկությունը այն էր, որ կային ևս մի քանի տեսակի հիմնականում, և խոսքը գնում էր և H1N1-ի մասին, և խոսքը գնում էր A-գրիպի վերսին, և այն հետազոտությունները, որոնք իրականացվեցին համաճարակաբանական ծառայության կողմից, այդտեղ հայտնաբերվել է նաև B վիրուսը, որը շատ դեպքերում այնքան տիպիկ չէ։ Համապատասխանաբար այս անցած շաբաթներից ընդրությունը գալիս էր շատ դեպքերում այս խայտաբղետությունից ևս, որ կային տարբեր տեսակներ վիրուսների, և ի լրացումն սրան այս սեզոնում, ինչին մենք ականատես եղանք, այն է, որ կային նաև այլ վիրուսներ, և այդ վիրուսներից ոչ պակաս էլի որոշակի քանակ հատկապես երեխաների մոտ ունեցավ այն վիրուսը, որը մի քիչ ուրիշ ընկնդրի համար երևի թե բարդ RSV անունով, հա, բայց մասնագետները, ովքեր զբաղվում են շնչառական պաթոլոգիաներով, լավ պատկերացնում են այս ինչ է նշանակում RSV վիրուսը։ Այսպիսով
Սա բացատրությունն է, թե ինչպիսի երևույթներ ենք մենք ունեցել այս մի քանի շաբաթվա ընթացքում, երևի թե վերջին երկու ամսվա ընթացքում, եթե ընդհանուր ավելի ամփոփ ասենք, եւ իհարկե ասենք, որ ոչ միայն մենք, խոսքը գնում է նաեւ տասնյակալ երկրների մասին, եւ նման երևույթներ գրանցվել են թե մեզ մոտ, հարաբերական մոտ գտնվող Ռուսաստանում եւ Վրաստանում, եւս նկատվել են մահացու դեպքեր, ինչպես մենք կարողանում ենք տեղեկանալ ԶԼՄ-ներից, եւ ինչի՞ չէ նաեւ մեզնից շատ հեռու գտնվող ԱՄՆ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւս այս տարվա գրիպի բռնկումը բավականին ուժեղ էր եւ եւս վերեց որոշակի հիվանդացության կտրուկ աճի։ Վստահ եմ, որ մեր ընկունդիրներից շատերը գիտեն ինչպես է տարածվում գրիպը։ Իհարկե հիշեցնենք, գրիպը տարածվում է հիմնականում օդակաթիլային ճանապարհով, բայց ինչու՞ չէ գրիպը նաև, գրիպից խուսափելու համար նաև պետք է հիշենք, որ գրիպի համար շատ կարևոր են մաքուր ձեռքեր հասկացությունը, որ այդ շփումների ընթացքում ևս դա կա որոշակի ասկան վտանգ վիրուսներով, տարբեր վիրուսներով վարակվելու։ Համապատասխանաբար առաջի միջոցը, որը մենք կանխարգելիչ տեսակետից դա պետք է անենք, դա ընդհանուր հիգիենայի պահպանումն է, որը բոլորը գիտեն, բոլորը կարծես թե նստած է, բայց ոչ նրանք դա հետևում են։ Գրիպը կարող է տարածվել շատ արագ, բայց կարող է նաև չտարածվել, եթե փռշտալիս եւ հազալիս ծածկեք բերանը։ Ծածկեք բերանը թաշկինակով։ Մի շփվեք գրիպով հիվանդի հետ։ Հաճախակի լվացեք ձեռքեր նոճարով։ Եթե հիվանդ եք, հրավիրեք տեղամասային բժշկին։ Կանխենք գրիպը։ Ինչ անում գրիպը օրգանիզմն, ամեն օր պարզ դառնելու համար, երկե նա անկնում է շնչողները, առաջի վարի իր շնչողները, շնչողները նա բազմացնում է, առաջացնում է այսպես կոչված վիրեմիա, դա անցնում է դեպի արյուն, ինչպես նաև անցնում են արյուն իր կոմից արտադրվող որոշակի նյութեր, որոնք էլ առաջացնում են այդ որոշակի այս գրիպի արտահայտությունները։ Ինքը ի տարբերություն այլ վիրուսների հենց ունի հակում առաջացնել բավականին ծանր ինտոքսիկացիա, որը արտահայտվում է բարձր ջերմությամբ, մարմնի կոտրատվելով, գլխացավերով, մկանացավերով, եւ այս ամենը իապես ծանրացնում են վիճակի, հիվանդի երեխայի վիճակը։ Այստեղ լինում է հատկապես բավականին չարվորակ ջերմություն, տենտ, որը տևում է մի քանի օր, եւ մի քանի օր իրար հետևից նա չի թողում, որ ջերմությունը իջնի, եւ առնվազն մարդը ինչ-որ ավելի թեթևություն զգա, դա բավականին չարվորակ եւ երկար տևող տենտ է բնորոշ գրիպին։ Եվ իհարկե պետք է ասենք, որ գրիպը, ինչպես նաև այլ վիրուսային հիվանդությունները, նա կարող է անցնել ինքնուրույն, բայց գրիպը իզոլու է առաջացնել որոշակի բարդություններ։ Եթե խոսենք թոքերի մասին, ապա թոքերի տեսակետից մի բան կա, որ գրիպը ինքը էապես հեշտացնում է այլ մանդրենների ազդեցությունը, նա ախտահարում է թոքերի իմուն համակարգի որոշակի բաղկացուցիչներ, եւ դրանով իսկ թոքերը դարձնում է անպաշտպան նաեւ այլ հարուցիչների նկատմամբ։ Համապատասխանաբար այստեղ եւս նա ունի եւ որոշակի չարվորակության միտում, եւ համապատասխանաբար այն թոքաբորբերը, որոնք զարգանում են այստեղ, նրանք առանձնանում են իրանց չարվորակությամբ, ի տարբերություն այս ոչ էպիդեմիկ բնորոշ գրիպի, ոչ էպիդեմիկ սեզոնին բնորոշ թոքաբորբերից։ Ահա դուք տեսնում եք վիրուսային ինֆեկցիայի արտահայտումներից մեկը, սա որպես բալիկ ընդունվել է այսօր արտահայտված հազով, ինչպես տեսնում եք, բարձր ջերմությունով եւ դժվարաշնչությամբ, որը որ բնորոշ է բոլոր վիրուսներին, սակայն այս տարվա վիրուսը, որ մենք գիտենք, որ այս տարվա էլի տարածվել էր H1N1 վիրուսով առաջացած, ասենք, հիվանդությունը, ի տարբերություն ուրիշ վիրուսների, ինքը տալիս է ավելի բազմաթիվ եւ ավելի հաճախ է տալիս բարդություններ, որոնք որ հիմնականում արտահայտում են, բնորոշվում են, ասենք, թոքաբորբի արագ զարգացումով,
ծանր հազով, հևոցով, դժվարաշնչությունով եւ իմ խորհուրդը բոլոր ծնողներին, երբ որ երեխան ավելի երկար ջերմում է 3 օրից 4 օրից ավել, երբ որ երեխան ունի այսպիսի տանջող հարց, դժվարաշնչություն, անպայման ժամանակին դիմեք բժշկի, մի թողեք երեխաների վիճակը ավելի բարթանա։ Դուր մատիկը դուր բալես, դուր ապրես, որ մատիկը, այս մատիկը տալիս ես, այս ես հակցունենք, ապրես, ապրես։ Ապրես, ապրես, ախպեջ։ Եթե ձեր բալիկը հիվանդացել է վիրուսային ինֆեկցիայով, առաջի օրերն է հիվանդության եւ ձեզ թվում է, որ երեխայի վիճակը ծանր չի, խորհուրդ է տրվում երեխաներին առաթեղուկներ խմացնել, ապահովել երեխայի մաքուր օդը եւ հանգիստը։ Մի թողեք երեխան շփվի ուրիշ հիվանդների հետ կամ ուրիշ երեխաներ, առողջ երեխաներ շփվեն ձեր բալիկի հետ, որտեղ ձեր բալիկը կարող է վարակակիր հանդիսանա ուրիշ բալիկների համար եւ տարածի ինֆեկցիան։ Դրա համար շատ լավ կլինի իզոլացնեք երեխային, ստեղծեք նորից հանգիստը, առաթեղուկներ եւ բարդությունների դեպքում կամ ծանրանալու վիճակի ծանրանալու դեպքում նորից խնդրում եմ ժամանակին դիմեք բժիշկներին։ Ի տարբերություն ուրիշ վիրուսների, այս վիրուսը հաշմեկեն մեկ վիրուսը տալիս է բարդություն, որ բազմաթիվ բարդություններից, բայց ամենահաճախ եւ ամենածանր բարդությունը, որը որ լինում է հաշմեկեն մեկի ժամանակ, դա իհարկե թոքաբորբի սրընթաց զարգացումն է, վիրուսային թոքաբորբ, որը որ արագ, շատ արագ տեմպերով զարգանում է եւ ինքը կարող է բերի բավականին ծանր հետևանքների։ Եթե դուք տեսնում եք երեխայում շնչառական բարդություններ վիրուսի ժամանակ, հազ, դժվարաշնչություն, հաճախաշնչություն, երբ որ տեսնում եք, որ երեխան չի խմում, երեխան ախորժակի բացակայություն ունի, երեխան թույլ է, քնքոտ է, մեկ-մեկ լինում են փսխումներ նաեւ հազից, այդ դեպքում պարտադիր խնդրում ենք դիմեք բժշկի։ Ես ուզում եմ անպայման նշանակություն դարձնել մեր բոլոր բնակչության բոլոր ծնողներին, հիմնականում հաշվառնելով մեր տարածված, ոնց որ ինչպես գիտենք, գրիպի բարդությունները քիթկոկորտական բանի կողմից, դա հիմնականում երկուսն են։ Առաջինը դա սուրոտիտներն են, որոնք միջին ականջի բորբոքումներն են, որոնք լինում են կատարալ եւ թարախային։ Եթե երեխան ջերմում է, շատ ժամանակ երեխաները նույնիսկ ցույց են տալիս ձեռքով, ձեռքը տանում են դեպի ականջը եւ ցույց են տալիս նույնիսկ որ ականջը, որ գալիս են դիմում են, մենք շատ հեշտ գտնում ենք։ Ուղղակի ուզում ենք ուշադրություն դարձնել, եթե երեխան ջերմում է, եթե շատ անհանգիստ է, հրաժարվում է ուտելուց, անպայման դիմել բժշկի, որպեսզի հասկանալ արդյոք երեխայի մոտ օտիտ կա թե ոչ, որտեղ փոքր երեխաները բնականաբար չեն կարող ուղեցույց տալ, ցույց տալ ցավը, իսկ մեծ երեխաները բնականաբար ասում են։ Երկրորդ բարդություններից, որ մենք կարող ենք ուշադրություն դարձնել, դա սուր վրինոսինուսիտներն են, հարկային խորոչի բորբոքումներն են, որոնք լինում են հիմնականում գրիպից հետո, ընդ որում գրիպի արտենսում շնչառական վարակի ընթացքը արդեն դեպի լավը գնալուց մոտ 1 շաբաթ հետո երեխան արդեն գրեթե առողջացած, նորից սկսվում են նույն խնդիրները, հարփուխի զգացողություն, քթային արտադրություն, ջերմությունը բարձրացնում եւ ուժեղ գլխացավելնում։ Այդ դեպքերում մենք կարող ենք արդեն կասկածել, որ կա ռինոսինուսիտի պատկեր եւ անպայման դիմել բժշկի։ Ինքնուրույն նույն օտիտի ժամանակ, նույն ռինոսինուսիտի ժամանակ բարդությունները մենք ենք տեսնում ենք ինչ լուրջ խնդիրների առաջ են կանգնում եւ անպայման ուղեցույց պետք է պարտադիր դիմել բժշկի։ Սուր օտիտների բարդությունները արդեն շատ լայն տարածքի լինում են, օտիտից հետո լինում են պերֆորացիաներ, դառնում են թարախային օտիտ, լինում են մաստոիդիտ, լինում են անդրիտներ, դա կարող է ազդի հետագայում լսողության վրա, լինում են քրոնիկ պրոցեսներ են դառնում իրանք, որոնք հետո շատ լուրջ եւ բարդ վիրատական միջամտությունով կարելի է ուղղել այդ խնդիրները։ Իսկ ռինոսինուսիտի բարդությունները դա լինում են, որ գայմարիտներ, ինչպես ժողովրդագիտի գայմարիտները, որոնք որ բարդությունները կարող են գրաներ, գանգային խնդիրներ, ակնակապճային խնդիրներ, դեպի ակնակապիճակ գնում բարդությունները,
որոնք որ արդեն կյանքի վտանգ են սպառնում ու երևի թե ինչքան շուտ ես դու ինչքան շուտ ես սկսվում ճիշտ համապատասխան բուժում, այդքան ավելի բարդությունները բնականախոսակում են։ Այսպիսով կարելի է մի հետևություն անել, եթե գրիպի ընթացքը շարունակվում է, եթե երեխան շատ անհանգիստ է, եթե ինչ ջերմության խնդիրները եւ մի շարք կարողա ցավային սինդրոմնի կամ քթի արտադրությունը, անպայման պետք է դիմել բժիշկի, որովհետև բժիշկը միայն բժիշկը կարողա տարբերակել իրականում ինչ խնդիր կա իր մոտ։ Եթե ձգձգվում է գրիպի մասին, հա, մեկ օր ջերմեց, բնական է հաջորդ օրը երեխան եթե լավ է, պարտադիր չի անմիջապես դիմել բժիշկի, բայց եթե տեսնում ենք, որ երեխան ծանր է, երեխան ուտելիքից է հրաժարվում, ցավեր ունի, ջերմություն ունի, դիմելով բժիշկին շատ հեշտ եւ արագ կարելի է դիագնոզել նույն օտիտը, նույն սինուսիտը եւ համապատասխան բուժում։ Այս համաճարակը հույս ունենանք, որ կարծես թե գնում է իր ավարտին, բայց եթե լինենք անկեղծ, մենք սա կարող ենք սпасել եւ եթե ոչ այս մոտակամիսներին, այլ նաեւ մի քանի ամիս հետո կամ դեպի աշուն ձմեր այդ սեզոնին կարող է կրկնվել, եւ կարեւոր է հիշել, որ մենք ոչ միշտ կարողանանք իհարկե լիովին կանխարգել։ Դա գրիպը չի պատկանում այն հիվանդություններին, որոնք մենք կարող ենք լիովին կանխարգել։ Բայց ինչևէ, ինչ կարող ենք անել եւ ինչ պետք է հիշել հետագայում կանխարգելման տեսակետից։ Առաջինը անշուշտ, որ որոշ տարածտեսակների դեպքում եւ որոշ սեզոններին որոշ ժամանակահատվածներում հնարավոր է մի հատված, այսինքն գրիպի տեսակների նկատմամբ որոշակի պատվաստումներ։ Սա պետք է հիշել, որ սա գրիպը փոփոխվում է եւ անպատասխանաբար փոփոխվում է նաեւ այդ պատվաստման ցուցումները, պատվաստման այն տեսակի վիրուսի գրիպի, որի նկատմամբ ուղղված է այս պատվաստումը։ Անպատասխանաբար հիմա դժվար է ասել, թե հետագայում ոնց կընթանա եւ այն համապատասխան այդ պատվաստի տեսակները ոնց են լինելու, բայց ամեն դեպքում կոչ անենք, որ նաեւ մեր ընկերները եւ ծնողները հիշեն, որ որոշ սիտուացիաներում դա էլ է մի միջոց, որը հետագայում կարող է օգտագործել գրիպի կախման համար, բայց դա ավելի կերևա, ավելի մոտ այնց հետագա սեզոնների նախորդին, որտեվ ի տարբերություն այլ հիվանդությունների, օրինակ եմ պոլիոմիելիտը, դիֆթերիան, բոլորը քաչայտնի են, նրանք պատվաստում են միանվակ եւ հետագա կյանքի համար, իսկ գրիպի կտրվածքով դա որոշում է սեզոնից սեզոն եւ համապատասխանաբար դա սեզոնի նախերգանքին, երբ որ այդ հատվածը սպասվում է, այդ ժամանակ կարելի է մտածել գրիպի վիրուսի, գրիպի վիրուսի նկատմամբ պատվաստան մասին։ Երկրորդը անշուշտ դա ամենապարզ պաշտպանության միջոցներն են, որոնք կան յուրաքանչյուրի ձեռքում, դա համապատասխան հիգիենայի պաշտպանումն է, որը պարզ օրենք է, բայց հավատացնում ձեզ, եթե մենք անդրադառնանք, եթե ամեն մեկը քննադատաբար վերաբերվի իր առաջարկին, ապա շատ դեպքերում մենք կտեսնենք, որ այդ լրացուցիչ ձեռքերը լվալը, որոշակի նյութերով ախտահանվելը, որոշակի սիտուացիաներում ինչու՞ չէ դա ամոթ չէ դիմակները հակնելը, դա կարող են հանդիսանալ միջոցներ, որոնք կարող են առնվազն որոշակի տոկոսով նվազեցնել գրիպի այդ համաճարակը եւ առնվազն մի որոշ տոկոսով մարդկանց նպաստել նրանց չհիվանդանալուն։ Եվ իհարկե պետք է հիշել հատական, որ գրիպը հատկապես ախտարում է թուլացած օրգանիզմներին։ Իհարկե երեխաների առանձնահատկությունը հետևյալն է։ Երեխաները ծնվում են բավականին բարձր իմունիտետով եւ այդ իմունիտետը պահպանվում է բավականին բարձր մակարդակների վրա, եթե երեխան ստանում է մայրական կաթ, որտեղ մայրական կաթով նա ստանում է որոշակի նյութեր, որոնք իզորու են հակազդել տարբեր մանրէների եւ վիրուսների ազդեցությանը։ Հետագայում կյանքի առաջի երկրորդ տարում, երբ որ երեխան բնականաբար արդեն դադարեցնում է կարծքով կերակրումը, այդ սիտուացիայում արդեն երեխայի իմունիտետը որոշակի անկում է ապրում, դա ֆիզիոլոգիական երևույթ է, եւ այն երեխաները, որոնք գնում են մանկապարտեզ, մեր 1, 2, 3 տարեկան երեխաները սկսում են գնալ մանկապարտեզ, այստեղ զուգատվում են երկու երևույթներ՝ դա ֆիզիոլոգիական անկումը իմուն համակարգի եւ մյուս կողմից երեխաների շփումների բարձրացումը։ Բայց ի՞նչն է մեր ստեղ խնդիրը։ Անշուշտ, որ կարողանալ կոփել երեխաներին եւ հենց այդ ժամանակահատվածում, երբ նրանք գնում սկսում են արդեն անցել մանկապարտեզ եւ նրանք դառնում են ավելի ակտիվ։ Ինչը որ մենք գիտենք, մեզանում շատ դեպքերում այդքան է տարածված չէ այդ կոփելը, եւ առավել եւս մեր որպես գործող մանկաբույժ եւ
իմ քոլեգաները կհաստատեն, որ մենք հակառակը շատ ենք հանդիպում, երբ որ երեխաները ոչ միայն չեն կոփում, այլ հակառակը բոլոր երեխաները այնպես ուզում են բամբակի մեջ պահել, հա, այնպես վնավորություն կա, եւ երեխաներն այսօր տեսնում եք իրենք բազմաթիվ հակուսներով, հա, լրացուցիչ, որը ասարժական իմաստ է, այսինքն ինչ է ասած, որ գրիպի կանխարգելման մյուս միջոցներից դա երեխաների ճիշտ խնամքը եւ անպայման որոշակի այս կամաշչանն է կոփում նրանց նկատմամբ։ Մյուս միջոցը, որը պարտադիր է անել, դա երեխաների adekvat սնուցումն է։ Երեխաների սնուցումը իհարկե մենք ունենք հարցեր եւ որակի եւ քանակի։ Անպատասխանաբար այս տեսակետից գումանելով, որ եթե երեխան լիարժեք է սնվում, ապա նրա վտանգները հետագայում ենթարկվել գրիպի բացասական ազդեցությանը նրանով ընդհանուր առմամբ պակասում է։ Գրիպի դեպքերի վարման տեսակետից ի՞նչն է կարևոր հիշել։ Կարևոր է հիշել, որ իհարկե գրիպի դեպքերի մեծ մասը, ինչպես նշեցինք, անցնում են ինքնաբերաբար, բայց յուրաքանչյուր ծնող պետք է հիշի այն որոշակի վտանգի նշանների մասին, որոնց դեպքում պարտադիր եւ շատ արագ պետք է դիմել բժշկի։ Իհարկե, եթե երեխան ունի կանգատներ ջերմության բարձրացում, ապա պետք է դիմել թե տղամասային մանկաբույժի, թե այլ բժշկի, ընդառակամ բժշկի կամ մանկաբույժի, բայց ինչևէ կան նշաններ, որոնք պետք է պարտադիր լինեն անպայման հրամայական ծնողի համար, որ անմիջապես եւ արագ դիմեն բուժծառայությանը։ Դա երեխաների մոտ անպայման, եթե կա ծայրաշյան թուլություն, եթե որը բերում է այնքան, որ երեխան չի կարողանում խմել, չի կարողանում ծծել, հա, այնքան թույլ ապացի կադինամիկ վիճակ, որտեղ որոշակի տոկոս դեպքերում դա ի վիճակի գրիպի վիրուսի վիճակ իզոլուի ախտարել նաև նյարդային համակարգը։ Դա շատ դեպքերում գրիպը առաջացնում է կրկնակի փսխումներ, լինելով շնչառական հիվանդություն, նա ախտարում է նաև ամստամոքսային համակարգ եւ առաջացնում է կրկնակի փսխումներ, որոնք վտանգավոր են երեխայի համար ջրազրկման զարգացման կապակցությամբ։ Պետք է հիշել, երբ որ երեխան ունի հատկապես հաճախաշնչություն, որտեղ նշեցինք, որ գրիպի ամենա ծանր բարդություններից է թոքաբորբը, համապատասխանաբար երեխայի շնչառության գնահատումը, տեսնել թե երեխան դժվար է շնչում, արդյոք կան կամ թե չկան որոշակի ինչ-որ անսովոր ձայնել շնչառությունը շնչառության ժամանակ, սա է պետք է ուշադրություն դարձնել։ Հետևելով այս կանոններին, կարողանալով հնարավորինս չափ պատրաստել, ինչու՞ չէ, տենց ասել մեր երեխաներին այս գրիպի ազդեցության նկատմամբ, ինչպես մենք քննարկեցինք, ինչի՞ չէ, ամենապարզ կանխարգելիչ միջոցները կիրառել տնային պայմաններում եւ կարողանալ ճիշտ գնահատել վիճակը, ճիշտ վարել երեխային, ապա այդ պայմաններում մենք կարողանանք առնվազն նվաստեցնել գրիպի բացական հետևանքները։ Դե ինչ, կարծում եմ ամեն ինչ ասվեց գրիպի մասին, ու թեպետ ոմանք թերագնահատում են գրիպի լրջություն ունենգությունը, այնուամենայնիվ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ եթե 3 օր շարունակ ունենում եք բարձր ջերմություն եւ այն ոչ մի ջերմիչեսնող միջոցներով չի իջնում, ապա անպայման դիմեք բժշկի, մի զբաղվեք ինքնաբուժմամբ։ Հաղորդումը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Ձեզ տանջում է հազը, ալիքսով։ Լավագույն միջոց հազի դեմ, մեծերի և փոքրիկների համար։ Որոշել եք նիհարել, բայց դժվարանում եք կառավարել ախորժակը։ Օգտագործեք Full Fast։ Բնական հիդրոքսիտոնին պարունակող աշխարհում եզակի բուսական ցողացիրը կօգնի ձեզ առանց տանջանքի ազատվել ավելորդ քաշից։ 1 2 3 Full Fast։ Ձեր նիհարելու բացառիկ միջոցը։ Հարցրեք դեղատներում։ Արդեն նաև մաստակիտեսքով։ Անեկնկալ ձեղչեր Berlin Optik խնուցրահների կողմից։ Անվճար ստուգեք ձեր տեսողությունը և ստացեք ձեր տեսողության համարներին համապատասխան զեղչեր։ Երեխա ունենալը երջանկություն է, որը ինչ-ինչ պատճառներով որոշ ընտանիքների մոտ մնում է միայն բաղձալի երազանք։ Այդ երազանքը կարող է իրականացնել մարդու պտղաբերության կենտրոնը։ Մեր ծրագրերի այս շարքը պատրաստված է Fertility Center Երևանի մարդու պտղաբերության կենտրոնի կողմից։ Այստեղ կնոջ եւ տղամարդու ամբողջական ախտորոշումն ու բուժումը կատարվում են համաձայն միջազգային բարձրակարգ ստանդարտների։ Ի շնորհիվ բնական եւ արհեստական օժանդակ բուժական մեթոդների, այստեղ հաղթահարվում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսին են էնդոմետրիոզը, ձվարանների կիստաներն ու պոլիկիստոզը, ձվազատման խախտումները, տղամարդու սերմնաբջիջների ցածր տոկոսն ու շարժունակությունը, անհայտ պատճառների անպտղությունը։
կենտրոնում գործում է միակը Հայաստանում Նիրվանա յոգաթերապիայի սրահը, որտեղ անպտղության դեմ պայքարը տարվում է հատուկ մշակված յոգայի վարժությունների միջով։ Պատահական չէ, որ 2012 թվականին այս կենտրոնը համազգային վստահության խորհրդի կողմից պարգևատրվել է տարվա լավագույն վերարտադրողական կենտրոն մրցանակով։ Ողջույն, ես Արմինե Թումանյանն եմ։ Մենք խոսում ենք կնոջ վերարտադրողական առողջության մասին։ Նախորդ ծրագրերում մենք պատմեցինք բեղմնավորման, հղության առաջի եռամսյակի մասին և սկսեցինք խոսել յոգայի ֆիզիկական վարժությունների մասին։ Ապա ես կուզեմ ձեզ պատմել, թե ինչպես են պրենատալ յոգայի շնչառական վարժությունները պրանոյաման ազդում ապագա մոր և բալիկի օրգանիզմի վրա։ Շնչառական վարժությունները թթվածնով են հագեցնում մոր և փոքրիկի օրգանիզմը, նպաստում են նյարդային համակարգի թուլացմանը և օրգանիզմում էներգիայի ներդաշնակեցմանը, իջեցնում են արգանդի տոնուսը։ Ուզում եմ նշել, որ ժամանակակից կանանց մեծ մասը մշտապես ֆիզիկական ու հուզական լարվածության վիճակում են գտնվում, շատ են աշխատում, ինչը ոչ ճիշտ սննդի և հանգստի բացակայության հետ շատ անբարենպաստ է անդրադառնում ապագա մոր և երեխայի առողջության վրա։ Յոգան ֆիզիկական ծանրաբեռնվածություն չէ հղի կնոջ համար, շատ կարևոր է, որ այդ մասին հիշեն նաև բժիշկները, որոնք արգանդի տոնուսի բարձրացման դեպքում արգելում են հղի կանանց յոգայով պարապելը։ Կատարվում են վարժություններ, որոնք թուլացնում են ամբողջ օրգանիզմի, հատկապես որովայնի և արգանդի մկանների տոնուսը։ Իսկ ինչպես է մեդիտացիան ազդում հղի կնոջ օրգանիզմի վրա։ Հղի վիճակը, հատկապես նրա նյարդային վիճակը, բացասաբար է անդրադառնում պտղի վրա։ Ուստի լիցքաթափվելու կարողությունը, ռելաքսացիան, մեդիտացիայի ժամանակ ոչ միայն նպաստում է հղիության նորմալ ընթացքին, այլև համարվում է լավ նախապայման ծննդաբերության համար, քանի որ կծկանքների ժամանակ մկանները գտնվում են չափից դուրս լարվածության մեջ, և ռելաքսացիան ի վիճակի է թեթևացնել ծննդաբերության ցավերը։ Իսկ դու գիտեք, թե ինչպես են ընթանում յոգայի պարապմունքները հղիների հետ։ Ապա անցնենք Նիրվանա յոգաթերապիայի սրահ և դիտենք միասին։ Յուրաքանչյուր պարապմունք ուղեկցվում է հանգստացնող և թուլացնող երաշտությամբ։ Ստեղծվում է հարմարավետ, հանգիստ միջավայր, վառվում են մոմերը։ Պարապմունքների սկիզբը տրամադրվում է մարմնի թուլացմանը և նոր իրավիճակի գիտակցմանը։ Կինը բացառիկ հնարավորություն ունի հանգստանալու իրեն մտահոգող խնդիրներից, սովորելու ճիշտ թուլանալ, ինչը օգնում է նրան կանխելու կամ նվազացնելու արգանդի տոնուսը։ Յոգայի վարժությունների մեծ մասը ուղված են ողնաշարի և մեջքի մկանների ամրացմանը։ Դրանք վերացնում են գոտկատեղի ցավերը, սրտխառնոցը, օգնում օստեոխոնդրոզի դեպքում։ Պրանոյաման շնչառական մարմնամարզությունը ոչ միայն հանգստացնում է նյարդային համակարգը և վերացնում շնչարգելությունը, այլև արժեքավոր փորձություն է յուրաքանչյուր կնոջ համար և օգտակար է ծննդաբերության ժամանակ, երբ կարևոր է ճիշտ շնչելը և հանգստանալը ցավը բռնելու միջանկյալ ժամանակահատվածներում։ Հղիների համար յոգան կօգնի ձեզ հասնել ներքին ներդաշնակությանը և ճիշտ հիմք կդնի ձեր փոքրիկի առողջությանը։ Նա կսովորեցնի ձեզ կառավարել սեփական հույզերը, լինել ինքնավստահ, խաղաղ և երջանիկ ամբողջ հղիության ընթացքում։ Այսօր այսքանը, կհանդիպենք մեկ շաբաթից, մնացեք առողջ։ Մեր ծրագրերի այս շարքը պատրաստված է Fertility Center Երևանի մարդու պտղաբերության կենտրոնի կողմից։ Այստեղ կնոջ և տղամարդու անպտղության ախտորոշումն ու բուժումը կատարվում են համաձայն միջազգային բարձրակարգ ստանդարտների։ Ի շնորհիվ բնական և արհեստական օժանդակ բուժական մեթոդների, այստեղ հաղթահարվում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսին են էնդոմետրիոզը, ձվարանների կիստաներն ու պոլիկիստոզը, ձվազատման խախտումները, տղամարդու սերմնաբջիջների ցածր տոկոսն ու շարժունակությունը, անհայտ պատճառների անպտղությունը։ Կենտրոնում գործում է միակը Հայաստանում Նիրվանա յոգաթերապիայի սրահը, որտեղ անպտղության դեմ պայքարը տարվում է հատուկ մշակված յոգայի վարժությունների միջով։ Պատահական չէ, որ 2012 թվականին այս կենտրոնը համազգային վստահության խորհրդի կողմից պարգևատրվել է տարվա լավագույն վերարտադրողական կենտրոն մրցանակով։
Ավարտելով մեր հաղորդումը, ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ ցանկացած առողջական խնդիր անհետևանք կմնա, եթե բուժումը սկսելուց առաջ խորհրդակցեք բժշկի հետ, այլ ոչ թե զբաղվեք ինքնաբուժմամբ։ Պահպանեք ձեր առողջությունը, կհանդիպենք։ Լավագույն միջոցհասի դեմ, մեծերի եւ փոքրիկների համար։ 1-2-3 full fast ձերնի հարելու բացառիկ միջոցը, հարցրեք դեղատներում։ Արդեն նաև մասնակիտեսքով։ Բանեք անկալ ձեղչեր Berlin Optik խանութների կողմից։ Անվճար ստուգեք ձեր տեսողությունը և ստացեք ձեր տեսողության համարներին համապատասխան ձեղչեր։